Արցախյան 3-րդ պատերազմի 37-րդ օրը լարված է եղել արևելյան, հարավ-արևելյան եւ հարավային ուղություններում։ Գիշերն արդեն այդ հատվածներում մերոնք վարել են պաշտպանողական մարտեր։ Մեր ստորաբաժանումները դիպուկ կրակով ոչնչացրել են թշնամու ավտոմոբիլային տեխնիկան, կենթանի ուժ, 1 տանկ ու 2 անոթաչու թռչող սարք։ Կոտրվել եւ կոտրվում է Ադրբեջանի հատուկ նշանակության զորքերի էլիտար ստորաբաժանումների ողնաշարը։ Նրանք այդ դիվերսիոն ներթափանցման փորձերը կատարելու համար կիրառել են իրենց հատուկ նշանակության բոլոր ստորաբաժանումները, այդ թվում Յաշմայի տխրահարչակ բրիգադը, ծովային հետևակ, կանաչ բերետներ, արաբ վարսկաններ, փորձել են կիրառել բոլորին, սակայն ամեն անգամ ստացել են լուրջ հարվածներ։ Պետական սահմանի արևելյան ուղությամբ ճակատային գծի մի փոքր հատվածում մեր ուժերը մարտավարական նկատառումներից ելնելով հետ են քաշվել, զբաղեցնելով հետագա մարտական գործողությունների համար առավել նպաստավոր բնագծեր։ Կատարվել է վերախմբավորում, մեր զորքերը զբաղեցրել են նոր բնագծեր, որոնք զբաղեցնելու համար անհրաժեշտ է եղել մի փոքր հետ քաշվել։ Գիտեք, դա ցանկացած մարտական գործողությունների ժամանակ բնականոն երևույթ է, եւ առիթն օգտագործելով ես մեր հայրենակիցներին կխնդրեի նման տեղեկություններին վերաբերվել սառնասիրտ, հանգիստ, որովհետեւ որևէ անհանգստության կամ առավել եւս խոճապի առիթ չկա։ Առավոտյան, երբ թշնամին փորձել է հարավում առաջխաղացման փորձ ձեռնարկել, պաշտպանության բանակը նրանց տեխնիկային ու կենթանի ուժին պատճառել է կորուստներ՝ դիպուկ կրակով ստիպել շփրտվել ելման դիրքեր։ Մեկ այլ ուղությամբ արդեն Հյուսիսում մեր բանակային ստորաբաժանումները լուսադեմին լրացրել են ադրբեջանական ուժերի նախահարցակ ակտիվությունը։ Թշնամին փորձում է մարտավարական առավելությունն իր կողմը թեքել, բայց Արցախի բանակը հնարավոր բոլոր միջոցներով իր ձեռքում է պահում օպերատիվ մարտավարական իրադրությունը։ Այս լուսադեմին էլ չեն լրել նաև խաղաղ բնակավայրերի ուղությամբ հրթիռը հրետանային կրակոցները։ Սմերջ կայանքից թշնամին հրետակոծել է Մարտունի եւ Շուշի քաղաքները։ Բարեբախտաբար տուժածներ չկան։ Հակառակորդի գործողությունները մեզ չպետք է զարմացնեն այդ առումով, որովհետեւ նրանց տրամաբանությունը պարզապես հասկանալի։ Նրանք ցանկանում են հայաթափել Արցախը, այդ պատճառով հայտարարելով այսպես կոչված լեգիտիմ ռազմական թիրախների մասին շարունակում են հրթիռակոծել խաղաղ բնակավայրերը։ Նաև հերոսապատումների մասին ճակատային գծի հարավային ուղությամբ վերջին օրերին տեղ գտած բազմաթիվ հերոսական դրվագներից մեկում փայլել են զինծառայողներ Արամ Զոհրաբյանը, Նվեր Ավանեսյանը, Արթուր Սարգսյանն ու Արայիկ Հարությունյանը։ Նրանք 4 հոգով ներթափանցել են թշնամուտի կունք, ոչնչացրել մեր ուղությամբ աշխատող ականանետային դասակի ամբողջ անձնակազմին եւ արգրավելով կարևոր փաստաթղթեր ու սպառազինություն բարեհաջող հետ են վերադարձել։ Բարոյամարտական բարձր հատկանիշներ դրսևորելու անձնական խիզախության ու մարտական բարդ առաջադրանքը անթերի իրականացնելու համար տղաները ներկայացվել են պետական բարձր պարգևների։ Հովհանես Վարդանյան, Մուշեղի Սախանյան, Լուրեր։